այս նախաձեռնությունը ընդհանրապես ասած երբեք ժամանակավրեպ չի, իսկ այս պահին առավել ևս ժամանակավրեպ չի, ինչի համար, որտեղ երբ տեսնում ենք ներկայիս իշխանությունները, այս վարչակազմը ինչպիսի քաղաքականություն է տանում Արցախի հետ կապված, այսինքն հայաթափելու Արցախը ուղղակիորեն հանձնելու հետ կապված, սա նաև նպաստելու է եւ դառնալու է այն հիմնակարը, որ հարցը բաց մնա, այսինքն Արցախը չհանձնելով հետագային բանակցությունների, ինչու՞ չէ նաև եթե ունենանք դրա հնարավորությունը ուժային ճանապարհով այդ հարցը լուծելու, որտեղ սրա հիմքերը դեռևս 89 թվականից եղել են Արցախը Հայաստանի վերամիավորելու, Արցախը Հայաստանի հետ միասնական լինելու համար, եւ հիմա հրաժարվել այդ նախաձեռնությունից, նշանակում է, որ այդ հարցը միանգամից փակել, նախաձեռնությունը հնարավորություն է տալիս բաց պահել։ Պարոն Խաչատրյան, հաշվառնելով, որ մի շարք իրադարձություններ իրար հետ կապակցված են, կցանկանայի անդրադառնալ Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությանը, թե բանակում ազատվել է 5-րդ չարասյունից, ում նկատի ունի։ Դա ինքը պետք է ասի, ես չգիտեմ բանակում այդ 5-րդ չարասյունը, ես էլի անգամներ եղել եմ ներկայացրել եմ 5-րդ Չարասյան հետ կապված, ինձ հարցեր են տվել։ Ես այդ 5-րդ Չարասյան տեղը մինչև օրս էլ չգիտեմ, եթե ինքը գիտի ինչի կոնկրետ նշում, ովքեր են այդ 5-րդ Չարասյան բարագլուխները կամ 5-րդ Չարասյան կազմում եղողները, եթե հայտարարություն են անում, թող բաց են, ուղղակի մեր կա պարանոթ հայտարարությունները, ես կարծում եմ անիմաստ PR-ի կամ չգիտեմ հասարակության ժողովրդի ուշադրությունը շեղելու նպատակի հետ է։ Իշխանությունը Արցախը հանձնելու տարբեր տարեթվեր է ասում։ Դուք ի վերջո հաշվի առնելով զարգացումները, ինչ եք կարծում, այս չկողմնորոշվածությունը կամ մեղքի բարտելը ինչով է պայմանավորված, եւ ի վերջո նաեւ սեպտեմբերյան հայտնի իրադարձություններից հետո, երբ որ Արցախը հայաթափվեց, ի վերջո այդ վերջին արարը դարձավ պատճառ, թե գործընթացները այս սկզբերում էին։ Այն ինչ որ իրենք էին պլանավորել եւ իրականացնում էին ու հիմա էլ շարունակում են իրականացնել, դա կարծեմ բացատրությունների կամ պարզաբանումների անհրաժեշտություն դրան չկա, իրենց նպատակ եղել է հանձնելը, եւ որպեսի արդարացում ունենան, իհարկե պետք է դրա հետ կապված մեղավորներ, տարբեր պատճառաբանություններ եւ այլն գտնեն։ Եթե պատճառաբանությունները կան հանձնելու հետ կապված կամ հանձնելու հետ դեպքում, ինքը ասում է, ես բանակցությունները սկսում եմ զրոյական կետից, իմ կետից, ես ոչ մեկի առածը չեմ շարունակում, եթե հանձնել էին, թող ինքը չշարունակեր այդ հանձնելը, եթե եղել էր գործընթաց, որին ինքը դեմ էր, թող ինքը հակառակ քայլեր իրականացրեց։ Ինչի մասին է խոսքը, արդարացում, որը նորից կրկնում եմ, մեր կա պարանոցը, անիմաստ կարող է որոշակի տեղեկություններ ունենայիք Ջերմուկում, հա, երբ որ թշնամին առաջ խաղացել էր եւ այդտեղ էլ հիշում ենք, ասվում էր, որ երբ որ թշնամու զորքերը ծովածանան հետ կգնան, կարող ունենակ որոշակի տեղեկություններ հետ գնացին, թե չէ։ Չէ, իհարկե չեն գնացել, դրա մասին տարբեր բաց աղբյուրների հրապարակումներ եղել է թշնամին, որտեղ կանգնած եղել է, ինչով էսօր էլ ամրացնում է իժերական առումով, նաեւ մարտավարական առումով իր դիրքերը, հետագայում ես չեմ բացառում, որ դա ունենալով ռազմավարական նշանակություն դուրս չեն բերի։